Իսկ եթե լիներ ենթադրենք հնարավորություն 3-4 րոպեում ինչ-որ մեկի ցանկությունը իրականացնել շատ հեշտ ու պարզ ձևով, դուք դա կանեիք? Կախված ցանկության գնդից։ Եթե ցանկություն ձեր համար ոչ մի խնդիր չէ ներկայացնի, դուք ուզենայիք դա իրականացնել։ Հա։ Շատ լավ, շնորհակալություն։ Մի վեբ կայք, որտեղ մարդկանց ցանկությունները գրված են, կմտնեք, կօգնեք իրենց ձեր հնարավորության սահմաններում։ Եթե գտնեմ, որ իմ հնարավորությունները ներում են այդ մարդուն օգնելու համար, ապա ապանեմ։ Եվ ես մի մարդ տեսնեմ ուրախ, երևի աշխարհը դրանով ավելի բարի կդառնա։ Ահա, մեծ այդ իկո, ինչի՞ չէ։